Мерсилера городан гуринека. Возьму кофе в России. Вот шакероник, вот песиконик. Дар кофе, мы дар кинкиноман. 70 տարեկան Նադեժդա Թամրազյանն անհանգիստ է։ Գյուղ Վարազաբուն այցելած լրագրող հյուրերին սուրճ կարող է հյուրասիրել առանց քաղցրավենիքի։ Մեր դարը կյանքի նման, կես կատա, կես լուրջ, ասում է ու շարունակում իր տան բակում նստած մտորել աշխարհի տեղի ունեցող իրադարձությունների եւ Արցախում ստեղծված վիճակի մասին։ Երեխաների համար է դժվար, ապրել են ոչնչի կարիք չունենալով, ու այսօր շրջափակման դժվարություններին հազիվ են դիմանում։ Քաղցրավենիք են ուզում, շոկոլադ, ճաշացանկում գոնե մի քիչ բազմազանություն չկա։ Արցախը արդեն 229 օր գտնվում է ադրբեջանական շրջափակման մեջ։ Աշխարհակաղակական խաղերի և շահերի ականատես ու կրող Նադեժդա տատիկը միայն ժամանակին իր պապերից լսածին է հավատում ու նաև իր տեսած քարտեզներին։ Շարունակ կռիվ է տալիս անարդար աշխարհի հետ, հիմնավորում այս հողի հայկական լինելն ու հարցնում, ով և որտեղ է ասել, որ այս հողը մերը չէ։ Мир папакан хогуста, из Туркиня. У вас обас из Туркиня. Я сказал, что мир папыря, если я сохту нас вот так, я там, а мир папыря сказал, что асал он, ми чеванэнда, ми сиптяк толка, тиби, ми чеванда, мир из араза меня вырн. Ավետիսի հույսով է ամեն օր միացնում հեռուստացույցն ու հետևում, ով որտեղ գնաց, իշխան մեր երկրի ու պետության ինչ հայտարարություններ հնչեցին։ Ինքը Ադրբեջանի ղեկավարին էլ հարցեր ունի։ Տելևիզիայով եշալքտեսա Ալիև թաղվածը դկարվալա չարախչի ասմա։ Մինի կոմենտարի ատիալա։ Գլոխը թաղկուած հպարտ-հպարտ են դկարվալա ասեի քշենի տարլյանդը սրվացելի։ Мен тут чанахчы сатыс. Эт чанахчы кубыгы та тут да сатыс. Армина Петросян, Зовинар Бархударян, Тигран Гаспарян, Орларатвакан.